Եւ մենք բոլորս անխտիր, անկախ նրանից թե որտեղից ենք, հայրենիք ունեցող մարդիկ, ճշմարտության եւ արդարության գիտակցությունն ու սկզբունքը, հավատարմություն ունեցող մարդիկ, հնարավորություն ունեցող մարդիկ, բոլոր մեր կարողականությամբ, ուժով, գիտակցությամբ, հոգով, սրտով, մտքով, ֆիզիկապես կոչված ենք, այո, ոչ թե աջակցելու պարզապես, այլ մասնակից դառնալու, զորակցելու, մեզ վրա նաև այդ բեռը, այդ իրավունքների պաշտպանության այդ պայքարը ստանձնելու, որովհետև դա մերն է, բոլորինս է։ Արցախցիների խնդիրը չէ դա։ Ի վերջո մենք բոլորս ենք զրկվել Արցախից այս չարիքի իշխանության պատճառով։ Այդ մարդիկ գաղթի են ենթարկվել։ Տներ, գերեզմաններ, սրբավայրեր, հարազատների շիրիմները ամբողջությամբ թողել են, զրկվել են տնից ու տեղից, ամեն ինչից։ Մարդիկ կան, որոնք բարեկեցիկ ապրել են բոլոր առումներով, այսօր մնացել են կարոտ մի քանի հազար դրամի։ Եվ ում պատճառով այս բոլորը։ Այս չարիքի պատճառով։ Չարիքի պատճառով, այո, որը այսօր ինքնահռչակված ղեկավար է կոչվում, որը վաղուց սպառել է այդ բոլոր սահմանները իրենց բառերով ասած լեգիտիմության։